Warum ein extra? Ja, ich sage es euch. Ich gebe dem Inchi, weil das ist hart für mich. Aber es ist Galerianerie Bahanje. Ich bin hier heilen, ich bin hier heilen. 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 Որպեսի ավելորդ քաշ չհավաքեք, ձեզ ես կանից ավել ուտել անրժեշտ չի։ Ես ենց մոտավոր բացվում եմ, որ պատկերացեք իրանից ինչա ներկայացնում։ Բայց այդ կալորիաների պահանջը ամեն մարդու մոտ բնականաբար տարբեր է։ Հիմա չեմ կարող ասեմ 2500 կիլոկալորիա դուք պետք է ընդունեք օրվա մեջ, բայց խոսքի դու կարող ես 17 տարեկան սարնիհար մինացյոնի աղջիկ ես կամ օրինակ 50 տարեկան քաշի հավաքած 180 բոյով պապի, ձեր բնականաբար ձեզ տարբեր կալորիաների քանակը հարկավոր։ Ու այդ պետքա մենք միասին հաշվենք, դրա համար ենք այսօր հավաքվել այստեղ։ Ինքան շատ բարդ հաշվարկ չի ներկայացնում, բայց գոնե այսպես կիմանաս, քանակ քեզ պետք օրական ընդունել։ Եթե ուզում ես նիհարես, դու պետք է գնաս կալորիաների դեֆիցիտ, այսինքն պետք է մի քիչ ավելի քիչ ընդունես քան այս կալորիաները, իսկ եթե ուզում ես չաղանես, բնականաբար ավելի շատ ընդունես այս կալորիաները։ Բայց հաջորդ բայցը, սա իր էլի միանշանակ չի, որովհետև եթե դու սպորտմեն ես, ակտիվ կյանքով ես ապրում, սովորական ուսանող չես, հիմա մենք ուսանողի դիպրոցականի հաշվարկ ենք անում միասին, իսկ եթե դու օրինակի համար չեմ, ամեն առավոտ գնում ես վազելու, քեզ մի քիչ ավելի շատ է բնականաբար կալորիաներ պետք, քան այն ինչ որ քո տարիքին, քո բոյին համապատասխանը։ Ինտերնետում կան տարբեր կալորիա հաշվողներ, որտեղ կարող ես նշել քո զբաղվածությունը, ֆիզիկական ակտիվության մակարդակը, բայց այդ ամեն ինչը կարող է գտնենք, հիմա մենք ընդհանուր հաշվարկ ենք անում, որ մոտավոր պատկերացնենք մեզ ինչքան կալորիա է պետք։ Իմ օրինակով բնականաբար բելիջ սկսեցի վերցնում եք թուղթու գրիչ, ես հիմա բնականաբար ցավակ սրտից ցավակա թուղթու գրիչ եմ վերցնում, բայց դուք բացում եք ձեր առողջության բաժնի վերջին էջը ու այստեղ միասին հաշվարկենք անում, ուշադիր լսեք։ Ես պատրաստ եմ, ուրեմն այս ամեն ինչը հաշվելու համար մեզ պետք է նախ քո սեռը, հիմնական ես, հաջորդը քո տարիքը, 19-ը ես, քաշը ես 50 կիլոգրամ եմ, այո, այո, ինչ անկեղծ եմ ես, բոյը, սա կյանքը պատմյանի, 1.66, էլի չապերկ, ես կանը, ապնի քաշը գրում եք կիլոգրամներով, իսկ բոյը սանտիմետրերով, չա։ Ինչի համար է սեռը կարևոր, ոչ թե խտրականության հարցը, այլ աղջիկների ու տղաների համար տարբեր ֆորմուլաներ բանաձևեր, այսինքն գոյություն ունեն, սկսենք աղջիկներից։ Ուրեմն, կան նյութափոխանակության բազային անհրաժեշտության չափը, այսինքն ինչքան է քեզ պետք հիմնականում կիլոյակ կալորիաներ ընդունես մեկ օրվա ընթացքում, սկսվում է այսպես. 655.1-ին գումարում ենք փակագիծը բաց 9.6 անգամ մարմնի քաշի կիլոգրամներով, այսինքն ես այստեղ 50 փակագիծը փակ գումարած փակագիծը բաց 1.8 անգամ հասակը սանտիմետրով 166 փակագիծը փակ մինուս փակագիծը բաց 4.7 անգամ տարիքը տարիներով 19 դեթիտի դեմ միացստամ այս բայ ֆիքսեր, որ ամեն ինչ ճիշտ գրեք։ Այ այսպեսի բան ստացվեց ինձ մոտ, գրեք այս ամեն ինչը, հիմա հաշվենք հաշվիչով։ Մենք ստացանք 1343.8, այսինքն այս էն մինիմումն է, որ ես պարտավոր եմ ամեն օր ընդունել։ Հաշվի առեք, որ ես իրոք մինիմումն է, այսինքն այսքան իրոք պետք է ընդունել, եթե դու ուզում ես նորմալ մարդավարի վիճակում ունես։ Պլյուս արդեն գալիս է քո մտավոր ակտիվության չափը, ֆիզիկական ակտիվության չափը, բնականաբար ես երևի մի 2000 կիլոկալորիա ընդունում եմ օրվա ընթացքում, որովհետև համ շատ մտածում եմ, համ շատ սպորտով եմ զբաղվում, այս մինիմումն է, որ ես պետք է ընդունեմ, ու ես գիտեմ, որ ես այս մինիմումով չեմ չաղանում։ Ես իրոք խորհուրդ չեմ տալիս քաշը իջեցնելու համար, այս ձեր մինիմում կիլոկալորիաներից, հիմնական կիլոկալորիաներից իջեցնեք, այսինքն ավելի լավ է ուղղակի սպորտով զբաղվեք ու այսքան մինիմում ընդունեք։ Ես միշտ սպորտի կողմնակից եմ անկեղծ ասած, քան եսի մինչեր մանավանդ խնդրում եմ ինչ-որ թաբլետներ, դեղեր, եսի մինչ միջոցներ, եսի մինչ մի արեք, ուղղակի սպորտով զբաղվեք, հավատացեք այդպես ճիշտ սննդակարգով, սպիրալը ունեք ձեր պլաների մեջ, շատ նորմալ քաշի կգաք։ Հեսա վերջում եմ շատ կարևոր բան ասեմ, հիմա հաշենք տղաներին, տղաների թվերը մի քիչ ավելի մեծ են, որովհետև դեղեն տղա են, չէ, ինչ տղաբերություն, բայց հիմա
կքաշեմ։ Տղաների դեպքում ուրեմն 66.47 գումարած, փակագիծը բաց, 13.7 անգամ մարմնի քաշը կիլոգրամով վերցնենք 82 կիլոգրամ, փակագիծը փակ, գումարած, փակագիծը բաց, 5 անգամ հասակը սանտիմետրերով կցենք ինքը 182 կիլո քաշա։ Ոյ, մեր վիդեոկա է, բայց կշտովել եմ եսի մինչամ։ Մի խացքը 5 անգամ 182 բայց սանտիմետրով նկատի ունեմ, փակագիծը փակ, մինուս, փակագիծը բաց, 6.8 անգամ տարիներով քան տարեկանա այս արկիծը, 24 փակագիծը փակ։ Հիմա հաշվենք դրանքին, իսկ դա ինձ հետաքրքիր է։ Սա ել տղաների համար նախատեսված մինիմալ բազային կիլոկալորիաների քանակն է։ Պահեք այս վիդեոն, այստեղ ստոպ տվեք, կարդացեք, նորից գրեք ձեզ մոտ։ Համեմատության համար են այս թվերը, որ մոտավոր պատկերացնեք, հիմնականում 1200-ից մինչև 2500-3000 cents maximum կիլոկալորիաների սահմանում է գտնվում մի հոգու արժշտության քանակը, այսինքն կարա իհարկե ավելի շատ լինի այդ ձեր քաշի, բայց եւ այլն պատկերացրեք։ Արդեն սովորեցիք ինչպես հաշվել քո կալորիաների արժեշտ բազային քանակը, մինիմումը մեզ միշտ ասում, որովհետեւ պետք չի իրոք չաղաց անցնել։ Մենք մեր դասարանում աղջիկ ենք ունեցել, որ իրոք կալորիաների դիֆիցիտով էր նիհարում, այսինքն հաշվել էր, ըստ դրա ինքը ահավոր քիչ էր ուտում, հակառակը ինքը կարող էր ընդամենը 5 խնձոր, ու եթե ծերեմ օրինակ 40 հատ կիվին նոր անում է 2000 կիլոկալորիա կամ 22 հատ սովորական միջին չափի ձուն, այսինքն իրականում ինքը ներ չի շատ ակիտ, մի խոսքով էլի ժողովուրդ էթի խնդրանքը սողակի, եկեք չչափազանցնենք ուտելիքի հարցով, ուտենք այն ինչ որ մեզ անհրաժեշտ է, այնքան ինչքան որ կկշտանա, ոչ թե ինչքան որ լցրենք, այնքան ինչքան որ պետք է ուտենք, ճիշտ է, ուտելիքը պետք չի փչացնել, դրա համար քիչ-քիչ լցրեք, դանդաղ կերեք, վայելելով կերեք, համով կերեք, առողջ կերեք, մի խոսքով այնքան լավ բաներ կարա կանեք ուտելիքի հետ, պետք չի ֆաստֆուդային ռնդել ուղղակի։ Ձեր հետ անիներ, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։